Նա, բարև ձեզ։ Դուք եք։ Ես պրոստը մի քիչ այլ էի ձեզ պատկերացրել, շատ այլ։ Ну, լրիվ ուրիշ, ну, կատեգորի ուրիշ մարդ էի պատկերացրել։ Դե դու ֆրանսիական համալսարաններ չես սովորում։ Ես էշ ընկերս երեկ ասում է՝ արի գրած գանք, այնտեղ սաղ աղջիկները սիրուն են։ Ես էլ ասեցի՝ իզու գրած չկա։ Այդ հավայի գրած գայի։ Դու ինչ կխմես։ Մի հատ տան հարց եմ, դու Photoshop-ի մասնագետ ես։ Պրոստը հիմնականում գործդ նայեցի, հիմնականում քո նկարներն ա ճիշտ ա, բայց շատ լավ ա ստացվում։ Սենց вообще իրականությունից սենց լրիվ ուրիշ բաներ ես, էլի։ Սենց բաներ չեմ սիրում, որ սենց պատական դեմս են ելնում։ Ասում եմ, լավ տեղ ա, չէ՞, էս առիթը։ Ինքը շատ սենց уютненький կա, սենց կոֆե խմ։ Ասեցի գնամ, մի հատ էլ ինքան համով էր, իրանց կրուասանը, ախորժակ բացվեց, հիմա փակվա մի քիչ, բայց Всё, դե կհանդիպենք, էսի գնա ճանապարհին կխմես, համարս մոտդ չմնաս, չէ, չի ֆիքսվե, չէ, չկորես, կապով եղի, կզանգես։